Kristallayn Hamovjur Patmakan Aghpyurits Քաղաքապետի հավաքան ընտրությունները լինելու հիմա Հայկոնը հայտարարել է գլխավոր կապիկ ես արդեն ամենով չգիտես որ ով է ավելի շատ կապիկ դե ինքը մեր աստեյության եւ այս այլանդակությունը իհարկե ժամանակը լինի սա մասին խոսելու այս այլանդակությունը հայ ժողովուրդ չի հիշում որ այն այլանդակից ոչ մի բան չի տարվել որտեղ սև սպիտակ իսկ հասկացողությունը ինքը բերեց հա մտցրեց հիշում եք որ ասեց սևերի սպիտակների բաժանելու, իսկ մենք գիտենք, որ պարակտումը, ազգի պարակտումը, դա ազգի հանձնելու առաջին բաներից մեկն է։ Կարևոր։ Այո, կարևոր։ Հիմա կարող է դա հասա եղել, չի հասկացել, դեբիլը, անկիր, չգիտեմ, գուցե այդպես է, չեմ ճանաչում, իմ տպավորություններով էլ առանձնապես չեմ ուզում սպիտակ կիսվեմ, էլ ասեմ, ես տպավորություն եմ ստացել, չնայած կարող եմ։ Կամ դա է, կամ միտումնավոր, կամ այսպես ասել են, ինքը գնաց հիմա այսպիսի մարդիկ են հրապարակ եկել և մասնակցում են ընդդիմադիրներ են կարծես, թե հա, նաև Մայր Հայաստանն էլ հայտարարեց, որ մասնակցելու է, որտև ես ինֆորմացիա ունեի անցյալ չափած, այսինքն ինֆորմացիա ունեմ, ասել են, որ իրենք ամենայն հավանականությամբ չեն մասնակցի, բայց լավ է, որ մասնակցելու են, եթե անգամ առանձին են գնում, որտև այս կապիկները ամեն ճանել են, որ տարբեր ուժեր լինեն, ձայները խլեն, պետք է մասնակցել շատ ակտիվ և քաղաքային թեմաները եւ հանրային թեմաները եւ Արցախի թեման եւ հայ ժողովրդի բոլոր թեմաներով պիտի այս օգտագործեն, մոբիլիզացնեն եւ դուրս գան պայքարի։ Հիմա տեսեք, ուզենք չուզենք ընտրություններ է գալու։ Իմ կարծիքը անձամբ, ես կարծում եմ, որ սա անիմաստ ու անտրամաբանական ընտրություններ է, երբ որ համայնքի կամ Երևանի պես ընտրությունները դնում են կուսակցական ընտրություններ։ Այսինքն կուսակցական ցուցակը կուսակցություններն են մասնակցում, այստեղ գաղափարական խնդիրներ չի քննարկվում, որ կուսակցությունները մասնակցեն, այստեղ աղբահանության խնդիր է լուծվում։ Հիմա աղբը ինչ դրոշի տակ կտանենք թափեն, այդ ուրիշ հարց է, ով է լավ թափում, ով է փողոցները լավ մաքրում, այդ է խնդիրը, բայց այդ հիմա օրենքը սենց է ընդունված, այս պրոցեսը գնում է։ Ինչ վերաբերվում է այս բանին, այդ Հայկոյին, նայեք, այդ լավ է, որ ինքը դնում է, ինչքան իրան նմանները դնեն, այնքան ավելի շատ կմասնատվի իշխանական թևը, որովհետև ստեղ միած շատ կարևոր նրբություն կա, այսօր ով հայոյումա Նիկոլին, ով Նիկոլին դեմա, այդ Նիկոլին օգուտա, ով Նիկոլա գովում, այդ Նիկոլի չնամինա, հիմա այս ընտրությունների ժամանակ, որովհետև Նիկոլ գովացողները Նիկոլի մասան են պարակտելու, բաժանելու են, հետևաբար Ավինյանին Հայկո չի գալիս Նիկոլ գովելու։ Մեկայի Հայկոյին ձայն տվողները պոտենցիալ Նիկոլ ձայն տվողներն էին։ Իսկ այն ազգային ուժերը բնականաբար իրենց ձայն չեն տա, չէ՞, ազգային քվեարկողները կամ այն մարդիկ, ովքեր ընդդիմությանն են քվեարկում, հաստատ իրենց ձայն չեն տալու։ Դրա համար ասենք իրանք ինչքան շատ դնեն, այդքան լավ է, թող դնեն իրար մեջ է բաժանվելու այդ ձայները, իրար կողմից տանելու են։ Իրանք դա թույլ չեն տա, ես կարծում եմ վերջի պահին հանել կտան, իրանք չեն թողի տենց էլ մի։ Եթե քսարկեն քրեական գործ, բանման մի բան կանեն, վերջում հանել կտան։ Իրանք չեն թողի, որ ձայները տենց էլ մի։ Դնում են, թող դնեն, բայց նորից եմ ասում, մեր խնդիրը այսօր Երևանի ընտրությունները չի։ Դա պիտի բայց վերածել, կարողանալ, վերածել համաժողովրդական, համազգային, պիտի կարողանալ, ամեն շանս պիտի օգտագործվի, պարոն Արցախ, ամեն հնարավորություն պետք է օգտագործի, որովհետև դուք ինքներդ ասեցիք, որ այնպիսի մերժում կա իր նկատմամբ, որ չի իմացի, թե որ վարկյանի, որ դեպքը պայթի և ինչ կարող է տեղի ունենա։ Ամեն ինչ հնարավոր է, ճիշտ է, ու պետք է մենք ամենակարևորը մենք օրգանիզմ ենք, կենթանի օրգանիզմ ենք մենք, ու մենք դեռ շարժումներ անում ենք, ու եթե մենք երկար չօգտագործենք այս շարժումները, այդ պարալիզացված վիճակ կլնի ու կլնի մեր վերջը։ Բայց հիմա մենք հիմա այդ վիճակում ենք եւ սա պիտի օգտագործել, ամեն առումով պետք է օգտագործել։ Պետք է օգտագործել, եւ փորձը ցույց է տվել բոլորին համայնքներում, որտեղ ընդդիմությունը միասնականը հանդես գալի, ջարդում շուր անում այս իշխանությունների, նույնիսկ յուղերում։ Այդտեղ ժողովրդը մի այսպեսի բանի, որտեղ որ ուժա տեսնում, ինքը գտնում է այդտեղ։ Այսինքն դա պետք է կազմակերպել։ Հիմա այս էլ խոհա նա չի մեղավոր, այս կոմը թող հավաքվի, երբ որ կլներ այդ կոմիտեն կորոշում են գնում ու կարվել։ Գլխավոր առաջնորդը, որ հաղթեց այս ընտրություններն ես, գիտեմ դուք միշտ հարել եք, ի՞նչն է խանգարում երկրորդ նախագահին, հրապարակում չի, ոչ մի խոսք չի ասել Արցախի շրջապատվերներից հետո, բացարձակ ոչինչ, թիմը հայտարար պատի աշխատում, ինչով եք սա բացատրում։ Ճիշտ ասած ես չգիտեմ, ես երկրորդ նախագահի հետ բավականին երկար ժամանակա չեմ շփվում, չգիտեմ ինչա,
Բայց չեմ կարծում, որ ինքը այդպես հանգիստ է ստացել։ Ինչ որ process-ներ, ինչ որ քայլերի չի։ Ես կարծում եմ, որ այո։ Կարծում եմ, որ այո։ Պայուն կապված ավական ընտրությունների հետ, թե ինչ որ process-ների եւ այլն եւ այլն, որտեղ եթե Արցախը հաջողեց իրեն դատարկել եւ որոշումներ կայացնեն ու չիրականան այդ։ Դե այդպիսի որոշումները երբեմն Աղանստանում տեսանք, ինչպես է իրականանում Ուկրաինայում, ինչպես է իրականանում, այդպես որոշումները լինում են Կիպրոսի մի հատվածում արդեն քանի տարի է 74-ից։ Դե իրանք այդքան նման չեն, բայց հա մոտավորապես բաներ կան, բայց այդքան նման չեն։ Բայց եթե խելոք են լինում, օրինակ Ռուսիայի նման, մեկ էլ կարողանում են հա անկախանալ, հետո միավորվել, այսինքն կան նաև այսպիսի օրինակներ։ Ես սենց մի բան ասեմ, օրինակ ինչ վերաբերվում է այդ Միջանցքին։ Զանգեզուրի, Զանգեզուրյան Միջանցք, չէ՞, այնտենց են, չէ՞ ասում թուրքերը։ Այսինքն այդ Միջանցքը ուզում են իրանք բանանեն, ունենան։ Ինչ է կարծում, հիմա ասենք ռուսները թույլ են տալու, որ այդ Միջանցքը մնա իրանց բան տիրապետության տակ, առանց այս գողության։ Ռուսները ասելու են մի բան, շատ պարզ, այդ միջանցքը բաց է, բայց մենք ես գլխից ենք կանգնում, ես գլխից ենք կանգնում։ Է, հենա եթե այդ գլխից ես գլխից կանգնացեք, հիմա էլ եք ես գլխից կանգնած, այն գլխից կանգնած։ Գնացեք եկեք, ես էլ ասում եմ, որից ուզում եք, մտեք գնացեք։ Ինչ միջանցքի հարց է այս։ Միջանցքի հարցը այն է, որ տարած տրվի, որպեսզի այդ տարածքով ազատ երթևեկեն գնան գան, ինչ ուզեն տանեն բերեն, որևէ ձևի չվերահսկի։ Խոսքը սրա մասին է, ճիշտ է։ Ինչի պետք է Հայաստանը հիմա այդ տարածքը տա, եթե իրան այդ տարածքը այդ ձևով չի տրամադրվում, նույնիսկ եթե Ալիևի ասածը հիմք ընդունենք, որ ասում է ոնց որ ընդեղա, այդպես էլ ստեղ պետք է տա։ Եթե ընդեղ դուք փակել եք, ստեղի պետք է տան։ Հետևաբար այս խնդիրը լրիվ ուրիշ դաշտում է, ու որոշակի ժամանակա, ուզենք չուզենք այդ ժամանակը պետք է անցնենք։ Բայց ես ձեզ ասեմ, որ հերոսաբար Արցախյան հատվածը եւ մյուս հատվածը հայության մի մասը պատրաստվում է, մի մասն էլ հերոսաբար հիմա դիմադրում է։ Այտենց չի, որ իրանք կարան հանգիստ մեզ վերցնեն, այտենց չի լինելու։ Այս անգամ այտենց չի լինելու։ Հիմքեր կան դրա մասին, ես ուղղակի չեմ կարող խոսամ, էլ եթերի բան չի որ ասեմ։ Ես կասկածում եմ, որ ինչ որ բաներ կան, տեսնելով թե ընդհանուր առմամբ ինչ է կատարվում, ինչ արցախցիք ասում եք, սա է արցախցիք, ինչեւ Արայիկին են հանդուրժում, ինչի՞ մասն է խոսքը։ Արայիկն էլ ոչ մի բան անդեր, ի՞նչ է որոշում Արայիկը հիմա, ի՞նչ է որոշում, ասում է գերմանը ստատուս անում, ասենք այն ինչ որ սա ուզում է, դա որոշում, դա կատարվում է։ Հա, այս երկուսն են, այս երկուսն են, հայ ժողովրդի, այս ինչ այդ ամենը իրագործում է պլանները, բադրանից ավելի ինչ պիտի լիներ, ավելի մեծ երազանք կա իրենց համար։ Բայց ինչ որ պահի որոշում է կայացվելու, որ փոխվի, չէ՞, ցենց անդադ ինչ որ բաներ ասելու, հեքիաթը պատմելու։ Դե, որոշում կայացվեց, հանձնեցին, չէ՞։ Լավ, հիմա խշվեցին Հայաստանի մեջ, չէ՞։ Դրա մասին արդեն չենք խոսում, ոչ մեկ չի խոսում, ասում եք ի՞նչ անեն դիմադիրները, չկա ամբիոններ, չկա 1000 մի ամբիոն, կա գլխավոր ամբիոններ այդտեղ, ի՞նչ անեն։ Դե ամբիոնների մի մասը փակ է իրական ընդդիմության համար, այն մասը, այն մասը, որ ոչ մեկի համար է փակ չի, թող գնան նոր։ Իրանք խոսացող չեն, բայց ինչ չեն խոսում իրանք։ Արտախորհրդարանական ուժերի մասին եմ ասում, իրենց մասին եմ ասում, ի՞նչ է, մարդը, որ ասելիք ունի, կարա իր հեռախոսը վերցնի, ասի ու տեղ հասնի։ Բացի Հայլի ակումբից ոչ մի տեղ ազատ չի։ Մարդը ասելիք ունեցող, մարդը հեռախոսով մտնում է, լայվ իր ասելիք ասում է, ու տեղ է հասնում, եթե իսկապես ասելիք ունի։ Այս 21-րդ դարում թող ոչ մեկ չզարմացնի, ասի ես ունեմ բան, կայք ունեմ, հեռուստականալ ունեմ, չգիտեմ, պետք է դա եկա, չէ՞։ Հա, կա, իհարկե կա։ Ասում են, դե հիմա ով ինչ կարում է, ասում է, ով ինչ մտածում է, այդ ասում է։ Բայց խոսքը դրա մասին չի, խոսքը նրա մասին է, որ կազմակերպված մի մարմին կոնկրետ գործողություններ պետք է անի։ Որոշումը պետք է կայացվի, որ այս բաժակի ջուրը պետք է մի կողմ լցնել, ուրեմն սա պետք է լցնել այդ կողմ։ Պետք է որոշել, որ գնում ենք, բացում ենք գիշերով այդ փակած պոստը, առավոտ պատրաստում ենք ուրիշ process-ի ու դիմակայում ենք, ու պետք է այդ արվի, ոչ թե
ասենք մտածենք միտինգ անենք, միտինգով ոչինչ միտինգ անես, ինչի համար ես միտինգ անում։ Կամ գնաս դեսպանատան դեմը պիկետ անես։ Ինչ դեսպանատ ունի, ինչ բան, միտեղ կա այդտեղ պիկետ անելու, եթե պետք է այդ արվի, դա կառավարությունն է։ Այո, հարցն է ինչ է։ Հա, կառավարություն, գենա կառավարությունում ես մարդկանց հանի չպտել դու։ Դա շենք գիտեք, չէ, իր ախորժակը մեծ է, ինքը ընդեղ է ուզում նստի, հեսա այն բան ընդեղ մեկը կար նստած պահակը, տեղապահը, ինչը տեղապահը, չէ՞ դա։ Ահա։ Անուն չեմ հիշում։ Պահակը ի՞նչ տեղապահ։ Դա տեղը պահում է, որ էսի հետո գնա նստին դե։ Սահմանադրությունը հիմա իրանք ուզում։ Կարո՞ղ է, կարո՞ղ է։ Հիմա ես խայտառակության մեջ ենք, մենք ես հարցերը պիտի լուծենք։ Հայաստանի հնարավորությունները բավականին մեծ են, ես ուղղակի չեմ կարա հիմա ասեմ, էլի, բայց կա, մենք դեռևս այս վիճակում ունենք լծակներ Ադրբեջանի վրա, կոնկրետ լծակներ ունենք։ Իհարկե, միշտ կա շանս, միշտ կա հնարավորություն, պետք է իրանը օգտագործել, բայց ես ուզում եմ չմոռանալ նաև այս քաղաքվանտակյալների թեման, նաև Միքայել Արզումանյանի դիմացի պատին է, հա, իր նկարը այնտեղ նաև քաղաքապետի Վայոսյանի այս անձը, տեսեք, հիմա դες հանգիստ եք, էլի, դե ի՞նչ է Խաչատուրովի տարը, դե ի՞նչ է պատահել Աշոտյանը թող մի քիչ նանստի, նանստի եւ ցենց հանգիստ ի՞նչ է, թող հանրապետականը դա անի, այնպեսը չգիտեմ, ասում թող սա մտածի, նա մտածի, կարելիա կարծել այդ պահին, որ բանը նրանք հանում մեզ կամ հանում երկրի կամ հանում իրենց, չգիտեմ, այդ ժամանակ այդ տային էլի միայն մտածում, չկա, դուք տեսնեք անգամ այս հարցերում ոնց որ չկար Արմեն Գրիգորյանի ժամանակ, Արմեն Գրիգորյանը երբ որ փակեցին, ոնց էին պատմած քաղաքական ուժերը, մարդիկ չէ, ոնց էին մեծ բաղ, ավելին ասեմ, անգամ Սյունիքի քաղաքապետերի, մարզպետերի բաները, չէ՞ որ ոնց էին պահում իրենց, նույն բանը հիմա շարունակվում է, անգամ այս իրավիճակում, այս մարդիկ սա մեջ է, նույն բանը շարունակվում է։ Ես օրինակ մի հատ հասարակ օրինակ ասեմ, օրինակ հասարակ բան եմ ասում, ենթադրենք Արմեն Աշոտյանի մասին է խոսքը, կամ ուրիշի մասին, կրկնել ասել եմ ու բազմիցս ասում եմ, քաղաքական գործիչը ևս հարստություն է ցանկացած երկրի համար։ Քաղաքական գործիչը այնպես չէ, զարտեց ու դարձավ քաղաքական գործիչ։ Քաղաքական գործիչը ճանապարհ է աստուծի ու կրթվում է ճանապարհ սրա միջով, նրա միջով։ Արմեն Աշոտյանը այս երկրի հարստությունն է։ Եվ եթե ինչ-որներից մեկն է։ Այո, հարստություններից մեկն է, իհարկե։ Այո, հարստությունն է, մյուսն էլ է հարստություն, բայց իհարկե դա, այո, որպես քաղաքական գործիչ։ Հիմա տեսեք, որպես միավոր, Խաչատուրովը այս երկրի հարստությունն է, այս երկրի հարստությունն է բացառիկ ինտելեկտուալներից մեկն է եւ ազգային նկարագրող Արմեն Գրիգորյանը ուտարար կեր արտ տականք։ Հիմա ի՞նչ է սա, հիմա հերթ է այս միստաներին, հա՞, ցեց կենտրոնացել այլ այս ինտելեկտուալին, այս հերոսին, այն մյուսին, լավ է, բան օդ շան օտարություն ունի, նա խժռի ուտի, հիմա Աշոտյանին ուտի, հիմա Խաչատուրովին, հիմա Միքայել Արզումանյան, չի տարել փակել ինքը շուշին մատնելով, հանձնելով Տավելա Շուշին Արզումանյանի փակում է։ Ինչի՞։ Որտե՞ղ ձայն անող չկա։ Ինքը տենց է ուզում։ Գեներալիտետը լուրա, զինվորականությունը լուրը, քաղաքական ուժերը լուրը, հանրային գործիչները լուրը, արվեստագետները լուրը։ Հա, այլի մարդա թող ոչ թե։ Ասենք դից հեշտ է պատկերացնում։ Մեկ Անջելի ջան, ստեղ մի հատ շատ կարևոր նրբություն կա։ Ես լրիվ համաձայն եմ ձեր հետ, բայց մի հատ կարևոր նրբություն կա, էլի։ Այս ամեն ինչը պետք է կազմակերպել։ Հիմա նայեք, եթե դուք ստեղ նստած չզանգեք, ինչ չկանչեք, չզանգեք, մյուսին չկանչեք, սենց հերթով չկանչեք, այս խոսակցությունը ստեղ չի լինի։ Ես իմ համար մի տեղ կլնեմ, նա իր համար մի տեղ կլինի, դուք ձեր համար մի ինչ-որ տեղ կլնեք, բայց այս գործողությունը գլուխ չի գա։ Դուք զանգեցիք, կանչեցիք, չէ՞, կանչեցիք, սարքեցիք այս թեման, սարքեցիք ակումբը, ստեղծվեցիք, սկսեցիք խոսել, ասել եւ այլ, պրոցեսը գնաց։ Հիմա ասենք ի՞նչն է խանգարում, օրինակ ասենք հանրապետական կուսակցությունը, հսկայական կուսակցությունը, նախկին իշխանությունը աԵղը, դամ դաշնակցությունը, ինչի օրինակ իրանք չեն մտածում այդ մասին, որ զանգեն ինչ-որ քաղաքական կուսակցությունը, հերանի մի րոպե, հարց, մի րոպե, էլի, շատ նուրբ բան է էսի, շատ նուրբ, այստեղ ի՞նչ կա, ասենք, բանի, պագոնների ընկնելու կամ ինչ-որ բանի, մեկա դուք իշխանության չեք, ի՞նչն է խանգարում քաղաքական պրոցեսը հիմա գեներացնեք, դուք արեք, դաշնակցությունը թողանի, հանրապետականը անի, սա պետք է մի քիչ ավելի կշիռով ուժեր անեն։ Գիտեք, լիքը մարդ կարա հավաքվի իրար կողքի, բայց սկիզբը պետք է սկսեն այն մարդիկ, որ ի՞նչ կապ ունի, չէ՞, մենք հիմա չենք ասում, տես Աշոտյանը հանրապետականա, չէ՞, մենք իր այդ մասին չենք խոսում, մենք կարող քաղաքական հակառակորդ լինենք ինչ-որ պահի, բայց այսօր ինքը նստած է, ինքը քաղաքական չէ, իհարկե չէ, ես ուրիշ բան եմ հետ եմ ասում, Սերժին էսի միշտ, ես ինչ ի՞նչ, նա հիմա ի՞նչն է խանգարում, որ Սերժ Սարգսյանը, որ մի բան վերև կանգնի,
ու ինքը հրավիրի, ասի ես հրավիրում եմ, խորթակցեք մի հատ։ Ինչ ունեք դուք ասելու։ Կարո՞ղ եմ մի բան գիտեք, ասեք, որ ես չեմ անում ասում։ Ես դրան դեմ չեմ, իհարկե կարող եմ դա անել եւ կազմակերպել հանրապետակուսակցությունը, բացի որ ասում եք զանգեք, ասեք օրինակ՝ ի տարբերություն մյուսների, ես երբեք չեմ սպասում, որ ինչ-որ մեկը ինձ զանգեր, ասել, գիտես դու պիտի Ռոբերտ Քոչարյանի պաշտպանես, գիտես դու պիտի Աշոտյանի պաշտպանես, գիտես դու պիտի Սյունեցի տղաների Մարսպետերի պիտի պաշտպանես, դու պիտի Արմեն Գրիգորի, ես կյանքում երբեք չեմ սպասել, չեմ էլ ճանաչել այդ մարդկանց մեծ մասին։ Նա կիմա մենք հասարակ բան եմ ասում էլի, ասենք։ Բայց ամեն մեկը իր տեղը, մենք քաղաքական ուժը չպիտի նաև սпасի, որտեվ զանգեն հանրապետականից, կամ չգիտեմ։ Բայց ինչ անի, այդ քաղաքական ուժը։ Խաչատուրով, խաչատուրով հայրը զանգի է ասում։ Նա այդ քաղաքական։ Ես իմ տեղում ի՞նչ եմ անում, ամեն մեկը իր։ Դուք ճիշտ եք, մեծ հաշվով դա է պիտի լինի։ Հա։ Բայց նաև ամեն մեկը գիտակցի, որ այս մարդկանց կռիվը երկրի կռիվը։ Ասի մենք բոլորս պատրաստ ենք, ամ բոլոր քաղաքական ուժերը պատրաստ են ինչ-որ բան, ես շփվում եմ, չէ՞, այդ մարդկանց հետ։ Այդ կուսակցապետերի հետ խոսում եմ, շփվում եմ, շատերի հետ ընկեր ենք։ Ասում են, ի՞նչ անենք, ասեք մի բան անենք, ի՞նչ անենք, մեկը չկա կազմակերպես ամեն ինչ։ Չէ, կարևորը նեղմի ձեմ ասել, Արմեն Աշոտյանի քաղաքապետ են դարձնում, այս այս ինչ անհետեցություն։ Ես իմում հերոս ասում եմ, դու հա, չնայած ինտելեկտը չունեք, որ ավելի բան է։ Գնացեք, նստեք, որևէս հանգիստ ասեք, ինձ հերոսացնում են։ Ինքը իրան ցանկանում է շտապի ազատություն, շտապի ազատություն։ Միքայել Արզումանյանը էլ չեմ ասում, ասենք, ու էլի շատ էր եկա։ Օրինակ ասենք հիմա, բանը Հայաստանում կա մի քաղաքացի, որ ասենք, այն չեմ ասում, այն բաներին էլի, ոչ հայերին, հայ մարդ, որ ասենք դեմ լինի, օրինակ, բանը Խաչատուրովին նշանակեն բան, ռազմական գործի պատասխանատու։ Կա՞ տես մարդ։ Որքան հիվանդ մարդիկ։ Ոչ հայերի մասին չեմ խոսում։ Հայերի մասին։ Կա՞ տես մի հատ հայ։ Ում ասում ես, ասում ես իհարկե հենց ինքը պետք է լինի։ Այսինքն մի բան որ ակնհայտ է, ուրեմն պետք է այդ հարցը մեկ լուծել, այս մեկ լուծեցինք։ Հիմա մի հատ արտգործ նախարարի հարցը։ Էլի գտնում ենք այն մարդուն, որը ընդունվում է հասարակության կողմից, որը գիտի ինչ պետք է անի, իրան ենք դեմ։ Այսինքն այդ փրկության կոմիտեի մեջ ձևավորվում է այդ ամեն ինչ ու սկսում է պրոցես աշխատել։ Չի ստացվում, բանալիության, դուք տեսնու եք անգամ ստեղծված է քանդեցին։ Այնպես քանդեցի, բունկերից վախենում էր գալ, ամեն ինչ արեցիք, ընդդիմություն ամեն ինչ արեց, ասես պրոբլեմ չունես, արի։ Երկու պատճառ։ Կամ այս բոլոր մարդիկ, ում մասին ես խոսում եմ, այս բոլոր մարդիկ համամիտ են Նիկոլի հետ, և Նիկոլի ջրաղացին ջուր են լցնում, և չեն ուզում, որ Նիկոլը հեռանա, այս մեկ, և երկրորդը, ուղղակի մենք անկարող ենք։ Այս երկուսն է։ Չգիտեմ։ Ոչ առաջինը, ոչ երկրորդը չեմ ուզում հավատամ, բայց տրամաբանությունը, նորմալ մարդու տրամաբանությունը սա է, որ չեն ուզում Նիկոլին այս պահին հեռացնել, այսքան բան։ Համար նա հանգիստ նստած է իր տեղը, նա կարա իր համար գնա խնջուկների մասնակցի բան, ոչ մի խնդիր չունի, այդ խնջուկի մասնակցող տղա է, հենց որ լարվում է իրավիճակը, բունկերը վազում, այսինքն վիճակը լարված չի, չէ, ինքը կարա գնա խնջուկի, շատ պարզ է ամեն ինչ, հետևաբար մնացածը առաջիկայում կերևը։ Շնորհակալություն, շնորհակալություն հետևում եք մեզ։